հարցնեմ։ Նիկոլ Փաշինյանը ասում է, մարտի 1-ը բացահայտված է, բայց մեղավորները պատժված չեն։ Ըստ ձեզ այս քննարկման ընթացքում գուցե մենք կիմանանք ընդհանրապես ովքեր են այդ մարտի 1-ի մեղավորները։ Ինձ էլ է շատ հետաքրքիր, դրա համար էլ եկել ենք։ Ես էլ 2008-ին մասնակից եմ եղել, այն ժամանակ ուսանող էի եւ շատ բաներ եմ տեսել։ Չեմ կարող ասել կազմակերպիչները կոնկրետ ովքեր են եղել, բայց որ բանակն է ներգրավել, դա արդեն խոսում է, որ պետության անմիջական ներգրավվածության ու բարձրաստիճան պաշտոնյաների ու զինվորականների մասնակցություն հաստատ եղել է այդ ամենում։ Մեղավորների բացահայտված լինելը ինչքանով այս պահին կա, ես չգիտեմ, իրավական գնահատական չեմ կարող տալ, հանգամանքներին չեմ տիրապետում, բայց լավ կլինի, թեկուզ այսքան տարի անց, որ մեղավորները, ովքեր որ այս պահին գոնե ողջ են մնացել, իրենց արժանի պատիժը կրեն։ Նայեք, պարոն Սարգսյան, երբ որ հանրային լսումների մասին հայտարարությունը եղավ, Հայաստան խմբակցությունը ասաց, որ այն ժամանակ Նիկոլ Փաշինյանն էր այդ ամեն ինչի էպիկենտրոնում, կառավարում, որոշակի չփորձեմ իրենց բառերը կրկնել, բայց նմանատիպ ենթատեքստով հայտարարություններ էին արել, որ Նիկոլ Փաշինյանը այդ մարտի 1-ի դրդելու մեղավորներից մեկն է, ու հիմա դուք Նիկոլ Փաշինյանի կողքին եք։ Չեք կարծում, որ դրա մեղավորությունը ներկայիս իշխանության ղեկավարն ունի։ Նիկոլ Փաշինյանը եթե չլիներ մարտի 1-ի հրապարակում, կոնկրետ քաղաքապետարանի եւ դեսպանատան մոտ հավաքված ժողովրդի չկազմակերպեր, միգուցե մենք չունենանք 10, այլ ունենանք 100 եւ ավել զոհեր։ Ավելի շատ զսպող կոչեր է արել վարչապետը Նիկոլ Փաշինյանը այն ժամանակ, քան ինչ-որ սադրող կամ, չգիտեմ, բախումների հրահրող կոչեր, հաստատ ես այնտեղ ներկա լինելով այդպիսի կոչեր ոչ լսել եմ, ոչ էլ այդպիսի ինչ-որ հրապարակային ինչ-որ կոչեր են եղել, նման բան չկա։ Նայեք, երբ որ հեղափոխությունը եղավ եւ Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության, ասեց բացահայտելու ենք հոկտեմբերի 27-ն ու մարտի 1-ը, բայց փաստացի 7 տարիների ընթացքում որևէ առարկայական գործողություններ չի եղել դրա բացահայտման գործում։ Դուք որպես իշխանության ներկայացուցիչ չեք կարծում, որ ինչ-որ կետերով ձախողվել է նաեւ։ Տեսեք, ինձ համար թե հոկտեմբերի 27-ը, թե մարտի 1-ը բացահայտված է, բայց դա պետք է արդեն արդարադատությունը ներկայացնող թե դատարանները, թե իրավապահ մարմինները դրա մասին իրենց գնահատականը տան։ Ես ինքս իմ համոզմունքը ունեմ, թե ում ձեռամբ է արվել, թե հոկտեմբերի 27-ը, թե մարտի 1-ը։ Անուններ գտակ 7 տարի մենք ասում ենք անուններ։ Ցանկացած ժամանակ, երբ որ բարձրաստիճան պաշտոնյաներ են սպանվում, այն էլ ազգային ժողովում եւ դա չի բացահայտվում, ուրեմն այդ ժամանակվա իշխանությունը չունի այդ կամքը։ Իսկ ով է եղել այդ ժամանակվա իշխանությունը։ 7 տարիների ընթացքում այդ կամքը չկար բացահայտելու։ Որ 7 տարի։ Մեր մասով, ասում եմ, մենք չենք եղել իշխանություն, այսինքն թարմ հետքերով մենք չենք քննել այդ հանգամանքները։ Այսինքն եղել են մարդիկ, եղել են վկաներ, դուք էլ լավ գիտեք, ինչ կասկածելի հանգամանքներում են ինքնասպան եղել, հոսանքից մահացել, հոսանքահարվել, մահացել, դուք չգիտեք ինչ է կատարվել։ Իսկ այսօր լրագրող դուք էլ ձեր հետաքննությունը կատարեք, շատ հանգամանքներ ձեր համար բարձ կլինեն։ Իսկ այսօր այստեղ ինչ ակնկալիքով եք, պարոն Սարգսյան, վերջո, երբ մենք անուններ կլսենք, ասում են գործը բացահայտված է, մեղավորներ չկան, բայց այդպես էլ անուններ չկան։ Այստեղ ակնկալիքը միայն այն է, որ մարտի 1-ի գործը վերջնական, եթե մարդու իրավունքների եվրոպական դատարանը արդեն գնահատական է տվել եւ դրանում պետության մեղավորությունը ինչքանով որ ես տեղյակ եմ ապացուցվել է եւ պետք է դժողների ընտանիքները, իրավահաջորդները ստանան արժանի փոխհատուցում գոնե, եթե նյութական, թե բարոյական, այսինքն գոնե իրենց խղճի հանգստության համար իմանան թե ովքեր են պատասխանատուները, ինչքանով տեղյակ եմ սեպտեմբերի 18-ին եղել է այդ վճիռը, սպասում ենք որ պաշտոնական թարգմանությունը լինի, մենք էլ կարդանք, ծանոթանանք այդ ամենին, իսկ ինչ վերաբերում է ձեր հարցի երկրորդ մասը կասեք։ Այսօրվա ակնկալիքը ո՞րն է ձեր այստեղ լինելու մեկ անուն։ Ես չգիտեմ ինչ կլսենք, ինձ էլ է շատ հետաքրքիր, բայց ես կասեմ հետեւյալը, որ ես լինելով էդի համայնքի ղեկավար, իմ մոտից, մեր համայնքից ունենք 2 զոհ, տափերական գյուղից, նաև
Տափերական գյուղից եւ Եղեգնավան գյուղից, Տիգրանը եւ Սամվելը։ Դուք որպես մարտի 1-ի մասնակից, մարտի 1-ի գործողություններից ինչ շահեցիք կամ ինչի դրդմամբ եք մասնակցում այդ հավաքներին։ Մարտի 1-ի որ գործողություններից։ Հավաքներին, հանրահավաքներին, ասում եք Մարտի 1-ից զսպում եք Մարտի 1-ի գործողություններից որևէ կողմը չի շահել։ Հայաստանի Հանրապետությունն է տուժել, ժողովուրդն է տուժել, այն ընտանիքներն են տուժել, որոնց անդամները սպանվել են, ովքեր հաշմանդամ են դարձել, ովքեր ֆիզիկական ինչ-որ զրկանքներ են կրել։ Ոչ մի կողմը չի շահել հաստատ մարտի 1-ի այդ գործողություններից։ Իսկ ձեր դրդապատճառը ո՞րն էր, որ դուք մասնակցում։ Ես ուսանող էի այն ժամանակ եւ ակտիվ էի, նոր քաղաքական ակտիվություններ իմ մոտ առաջ գալիս եւ ցանկություն ունեի երկրում ինչ-որ բան փոխելու։ Հաստատ հաշտ չէի Քոչարյանի ռեժիմի հետ եւ ուզում էի, որպեսզի ոչ թե հենց Լևոն Տեր-Պետրոսյանը ընտրվեր, այլ Ռոբերտ Քոչարյանը չկարողանար իշխանությունը այդպես սահուն փոխանցել Սերժ Սարգսյանին։ Դա էր հիմնական դրդապատճառը։ Ձեր հոգին էլ է փառավորվել Նիկոլ Փաշինյանի պես, որ նախկին իշխանությունները այլևս պաշտոնի չեն։ Որտեղ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ հոգիս փառավորվեց, չէ՞, եւ իրենք էլ պաշտոնի չեղան։ Հավանաբար 3 միլիոն մարդու հոգի է փառավորվել, երբ որ այս իշխանությունը, այս ռեժիմը այլևս Հայաստանում չի գործում, եւ նրանք հոգեվարքի մեջ են այլևս։